Բարև ձեզ, Լիզա Մանոյանն է դարձյալ, և այսօր պիտի ընթերցեմ Ֆիբի Գիլմանին Փամը ոչինչեն գիրքը։ Երբ Հովսեփ նորածին մանուկ մներ, անոր մեծ հայրը իրեն համար հիանալի ծածկոց մկարած էր։ Զինք տաքուկ ու հանքստավետ ընելու և քեշ երազները հերու պահելու համար։ Բայց մինչ Հովսեփը գմեցնար, այս հիանալի ծածկոցը գհիմնար։ Օրմը անոր մայրը իրեն ըսավ. Հովսեփ, նայեք ու ծածկոցիդ, ան մաշած է, ան հինցած է, ան դծև է և ան բադրդած է, ժամանակն է զայն թափելու։ Մեծ հայրիկը զայն գրնա նորոգել, ըսավ Հովսեփը։ Հովսեփին մեծ հայրիկը բռնեց ծածկոցը և զայն թարցուց ու թարցուց։ Մեծ հայրիկը ըսավ, մինչ ան մգրադելով ծևավորեց ու ծևավորեց, և աս սեղը գդորին մեջ մծուծ ու հանեց, մծուծ ու հանեց։ Հոս մի այն պավարար գդավ գա, հիանալի պաճգոնագիմը համար։ Հովսեփը հակվեցավ հիանալի պաճգոնագը և թուրս վազեց խաղալու։ Բայց մինչ Հովսեփը գմեցնար, անոր հիանալի պաճկոննալ գհիմնար։ Օրմը Հովսեփին մայրը իրեն ասավ. Հովսեփ, նայե պաճկոնագիտ, ան գծկված և պստիկցած է, և պնավ վրա չի հանգչիր, ժամանակն է զայն թափելու։ Մեծ հայրիկս զայն գրնա նորոգել, ըսավ Հովսեփը։ Հովսեփին մեծ հայրիկը բռնեց պաճկոնագը և զայն թարցուց ու թարցուց։ Ըսավ մեծ հայրիկը, մինչ ան մգրադելով ծևավորեց ու ծևավորեց, և աս սեղը գդորին մեջ մծուց ու հանեց, մծուց ու հանեց։ Հոս մի այն պավարար գդավ գա, հիանալի գաբամը գարելու համար։ Հովսեփը հաջորդ օրն իսկ հակվեցավ այս հիանալի գաբան և թմրոց գնաց։ Բայց Հովսեփը մեծավ և այս հիանալի գաբանալ հինցավ։ Օրմը անոր մայրը ասավ. Հովսեփ, նայե գաբայիդ, անոր վրան սոսինցի և ներգի արատներ կան, ժամանակն է զայն թափելու։ Մեծ հայրիկս գրնա նորոգել զայն, ըսավ Հովսեփը։ Հովսեփին մեծ հայրիկը արավ գաբան և զայն թարցուց ու թարցուց։ Ըսավ ան, մինչ ան գդրատելով ծևավորեց ու ծևավորեց, և աս սեղը գդորին մեջ մծուց ու հանեց, մծուց ու հանեց։ Հոս մի այն պավարար գդավ գա, հիանալի փողգապ մգարելու համար։ Հովսեփը փողգապը գաբեց ամեն ուրբաթ օր, երբ այցելության քնած մեծ մայրիկին և մեծ հայրիկին տունը։ Բայց մինչ Հովսեփը գմեցնար, անոր հիանալի փողգապնալ գհիմնար։ Օրմը անոր մայրը ասավ իրեն. Հովսեփ, նայե փողգաբիտ, այս աբուրի արադը զայն կդքեղցնե, ժամանակն է զայն թափելու։ Մեծ հայրիկս գրնա զայն նորոգել, ասավ Հովսեփը։ Հովսեփին մեծ հայրիկը բռնեց փողգապը ու զայն շրջեց ու շրջեց։ Ասավ ան, մինչ ան մգրադելով ծևավորեց ու ծևավորեց, և աս սեղը գդորին մեջ մծուց ու հանեց, մծուց ու հանեց։ Հոս մի այն պավարար գդավ գա, հիանալի թաշկինակ մգարելու համար։
Հոսեփը տաշկինագին մեջ աբահովեց իր քնթիկներուն հավաքածոն։ Բայց մինչ Հոսեփը գմեց նար, անոր տաշկինակն ալ գհին նար։ Օրմը անոր մայրը սավ։ Հովսեփ նայե տաշկինագիտ, ան այնչափ շատ օգտագործված է, որ ցնցոդիացած, աղդոդած եւ ճմլված է։ Ժամանակն է զայն Ta pelu yevan shusht mer Հովսեփը ըսավ մեծ հայրիկս գրնա զայն նորոգել Հովսեփին մեծ հայրիկը ճաշկինագը արավ եւ շրջեց ու շրջեց զայն ըսավ մեծ հայրիկը միջ ան մգրադելով ցևավորեց ու ցևավորեց եւ ասեղը գդորին մեջ մծուց ու հանեց մծուց ու հանեց Հոս մի այն փավարար գդավ գա հիանալի գոջակ մգարելու համար Հովսեփը գրեց զարմանալի գոջակը իր դափադի ցկանագին վրան որ իր դափադը վեր գբահեր Օրմը անոր մայրը ըսավ Հովսեփ ուր է գոջակդ Հովսեփը նայեցավ Փայց այն չկար Հովսեփ փնդրեց ամենտեղ, բայց չգրծավ գտնել զայն։ Հովսեփ վազեց դեպի իր մեծ հոր դունը։ Իմ գոջակս, իմ հիանալի գոջակս գործված է, ասավ Հովսեփ։ Անոր մայրը վազեց յետևեն ու ասավ անոր։ Հովսեփ, մտի գրեզիս, գոջակդ գործված է, նույնիսկ ու մեծ հայրիկդ Չի գրնար ոչինչեն փամը ստեղծել Հովսեփին մեծ հայրիկը գլուխը շարժեց ու ասավ Գծավին ասելու որ մայրիկդ իրավունք ունի Հովսեփ Հաջորդ օրը Հովսեփ թբրոց գնաց Հմ անեսավ Մինչ էջ մթուխտին վրան քրիչով փաներ մը կարծանակրեր Հոս մի այն փավարար նիտ կա, որ հիանալի պատմություն մը կրեմ։ Բարի ու ընդրություն ձեզի։